Համեցեք։ Արգելի այլենակիցներ, Գեղարքունիքի մարզեր Թականայցելության ընթացքում ես մեկ անգամ պարզ է դառնում, որ մեր այլենակիցների կողմից բարձրացվող գյուատեսական խնդիրները շարունակում են մնալ չլուծված։ Ավելին եղածին արդեն ավելացել են նոր խնդիրներ ու անորոշություններ։ Այդպես էլ կառավարությունը գործուն միջոցներ ձեռնարկեց գյուղմթերքի իրացման խնդիրները լուծելու համար։ Հետևանքն արդեն արձանագրված է. հազարավոր տոնաների չիրացված կաղամբի և կարտոֆիլի բերք նեխում է գյուղացու պահեստներում։ Բերքի որոշ մասն իրացվել է ինքնարժեքից գրեթե 30-40% պակաս գնով։ Իսկ հիմա արդեն մեկնարկում են կանոնային գյուղատեսական աշխատանքները և գյուղացին լույս մենակ իր խնդիրների առջև։ Պաստորեն գյուղացին պարտքով և ֆինանսական կորուստներով սկսելու է գյուղատեսական աշխատանքների այս տարվա մեկնարկը։ Մասնավորապես կառավարության որոշմամբ հաստատվել է գյուղատեսական որոշ մշակաբույսերի, այդ թվում ացատի, կարի, արբույտ, կորնգան մշակման համար պետական աջակցության ծրագիր։ Ըստ այս ծրագրի պարտադիր բաղադրիչը հավատարմագրված սերմացու օգտագործման պահանջը։ Օրինակ, ցորենի հավատարմագրված սերմացուի 1 կիլոգրամը, կիլոգրամի արժեքը, որը ներկրվում է արտերկրից, 190-ից 200 ՀՀ դրամ է, որի որակի առումով որևէ երաշխիք չկա։ Շատ դեպքերում ցարվում է կարնացան ցորեն, որը հետո պարզվում է աշնանացան է։ Իսկ տեղական և առավել որակյալ տեղական սերմացուների 1 կիլոգրամի գինը 70-ից 80 դրամ է, սակայն չի կարող օգտագործվել նշված ծրագրի շրջանակներում։ Պաստորեն այս ծրագրով սուբսիդավորման ամբողջությամբ ուղղվում է դրսից ներկրված սերմացուի և տեղական սերմացուի գների տարբերության ծախսի վրա։ Այսինքն գյուղացին ըստ էության ոչ մի առարկայական օգուտ չի ստանում այս ծրագրի շահառու դառնալով։ Հետևանքը սահմանապահ համայնքների մեր այլենակիցները այս ծրագրի ձևական պահանջների պատճառով գործնականում չեն կարողանում օգտվել իրենց ասանելի միակ պետական աջակցությունից։ Գյուղացիները ընչեցնում են այս ծրագրի արդյունավետությունը բարձրացնող բազմաթիվ օբյեկտիվ առաջարկներ, որոնց այդպես էլ ականջալուր չեն լինում և անհրաժեշտ լուծումներ չեն ապահովում օրվա իշխանավորները։